Հրդագրանի ընթերցումը գտնվի Բողոս Արաքյալի Տողմիածիներուն Գրածտուկի 14-րդ գլուխի մեջ, իգական 17-րդ համար։ Վասնձի Աստու արքայությունը գերագուր ուսումելիք չէ, հավ արքայություն և խաղություն ու խնդություն Սուրբ Հոգիով։ Խնդություն կնշանակե ծնծություն։ Կարդացված ստուխտի 5-րդ գլուխի 22-23 համարներու մեջ գա ցանգը Սուրբ Հոգին բոլոր գլուխներում։ Այս ցանգին համաձայն Սուրբ Հոգին դված առաջին գլուխը սեր, անշահընթիր սեր։ Իսկ երկրորդ գլուխը խնդություն, ծնծություն։ Հայերեն լեզվի մեջ ունինք քանի մոխարեր, որոնք իմաստով քիչ մեղրար մեկը դարբերին։ Ուրախություն, հրճվանք, պերգրանք և ծնծություն։ Վերջին երկուկը պերգրանք և ծնծություն հոմանիշները, բայց ուրախություն, հրճվանք և պերգրանք իրար մեկը դարբերին։ Ուրախությունը գաղթյալ է մեր գյանքի արդակին բարականներեն։ Եթե մեր գյանքի պայմանները նպաստավոր լան, ուրախ ենք։ Եթե մեր գյանքի պայմանները նպաստավոր չլան, դուխուր գլանք։ Ուրեմն ուրախությունը արդյունքն է կամ հետևանքն է մեր գյանքի արդակին բարականներում։ Իսկ հրճվանքը ինչ է։ Հրճվանքը առնչություն ունի մեր զգացումներու կոհացումին հետ։ Երբ ծիծաղալ շարժ թեմատությունը գդիդենք, կհրճվանք ունենանք, կհրճվինք անգեր։ Երբ համեղ ուտելիքը ուտենք, հաճույք կստանանք անգեր։ Երբ զվարճալի բդույթը ունենանք, հաճույք կստանանք անգեր։ Ուրեմն հրճվանքը առողջություն ունի մեր զգացումներու կոհացումին հետ, իսկ պերգրանքը և ծնծությունը հոգեկան բավարարության արդյունքն է։ Այն ինչ որ մեր հոգիներուն կոհացում կպատճառե, մեզի պերգրանք և ծնծություն կուտա։ Երբ ավետարան մեջ կգարտանք Հիսուսի խոսքեր, մեր հոգիները գծնձան, պեր գրանք ու գունենանք, հոգևոր պավարարություն գունենանք։ Երբ Սուրբ Գրիգոր Նարեկացի աղոթքները գրարտանք, մեր հոգիները ծնծություն գործարգեն։ Երբ հոգեշունչ պատկանը լսենք, մեր հոգիները ծնծություն գունենանք։ Երբ սկանչելի նվակ մլսենք, մեր հոգիները ծնծությունով, պերգրանքով կլծվին։ Ուրեմն տեսեք տարբերությունները, ուրախությունը գյանքի արդակին բարականներուն հետ կապացություն ունի, հրճվանքը մեր զգացումներուն կոհացումն է, իսկ պերգրանք և ծնծություն մեր հոգիներուն կոհացումն է։ Հետաքրքրան է, թե ասվալաշունչը ուրախությունը կնգադե որպես Սուրբ Հոգին բտուղներեն մեկ։ Ծնծությունը պերգրանքը Սուրբ Հոգին բտուղներեն են։ Ոյրը բտուղ անմիջապես չի հասում նար ժամանակի գարոդի։ Բտուղին աջումը կբահանչե հարադև պայքարմը աննվաստ օդին թեմ, միջատներու թեմ, պուշերու թեմ, անպարեպեր հողի թեմ և մարդկային անհոգության թեմ։ Եթե այքեբանը գամ մշագը ամպույտ գտնվի, վդուղը չաջիր։ Որպեսի մեր հոգևոր գյանքի վդուղները, սերը և ուրախությունը աջին,
Betke Haktaharen, Hore Desutuna, Mer Gaskats Nere, Yev Usahadutun. Per Granke, Tsunzutunu Gordzanov, Michots Nergan, Borons Me, Kalkhavor Nermian, Pitishamasur. Inch Pan to Gordzane, Mer Per Granke, Mer Hokevort Tsunzutun. Arachin, Avengalutuner, Vorokchen Iraganazats. Եթե ձեր ուզածին վրա չեք դիրացած, եթե ձեր զավակները հաջողություն չեն ունեցած կյանքի ասպարեզի մեջ, եթե ձեր երազները, փափակները, դենչակները չեն իրականացած, եթե ձեր նախասիրած գործին չեք կրցած դիրանալ, ձեր ցնդությունը պերգրանքը կգործանք. Երկրորդ միջոցը, որ գործանել մեր հերգրանքի և ցնծությունը, անլուծելի մնացած խնդիրներն են։ Անլուծելի մնացած խնդիրները մեր մեջ փարգություն, զայրություն կառաջացնեն, որոնք կխափանեն մեր ցնծությունը։ Եփրացիս 12-14 համարը գսե Չանացեք խաղաղությունով ապրիլ ամեն մարդոց հետ։ Չանացեք խաղաղությունով ապրիլ բոլոր մարդոց հետ։ Իսկ հաջորդ համարը, 15-րդ համարի մեջ գսե, մի արդոնեք թարմության արմատը աճի ձեր մեջ և ձեզ նեղեք։ Եթե թարմության արմատը աճի մեր մեջ, մեզի նեղություն պիտի պատճառեք։ Եվ նեղությունը իարգել կխափանեն մեր պերգրանք և ծունդությունը։ Ինչ պան էր թարգություն գրնանը ստեղծել, վեջե, անհամացանություններ, դշնամություններ, բարակումներ, այս ամբողջ պաներան դետք է հուսապին։ Երորդ միջոցը, որ մեր պերգրանքը կարող է գործանել, չխոստովանված մեղքեր։ Ուզեմ ձեր ուշակում տարձնել 32 Սաղմոսի երորդ համարին, Սաղմոս 32 երորդ համար, Դավիթ մարգարեն գսե, երբ մեղքերս չխոստովանեցա, ոսկորներս պաշվեցան։ Հետո Սաղմոսը, նույն Սաղմոսը երբ շարնագետ կարտար, Դավիթ գսե, մեր չավես մեղքերս խոստովանեցա, և պերգրանք հոգևոր պերգրանցություն փորձարգեցի։ Եթե փորձենք արդարացնել, ձածկել կամ քաղի պահել մեր մեղքերը, հոգևոր ցնծություն և պերգրանք պիտի չունենանք։ Փարի լուրը, որ ուզեմ ձեզի փոխանցել այսօր, հետևյալն է, մեր գործունցուցած ցնծությունը պերգրանքը գրնանք վերստանալ։ 51-րդ Սաղմոսի 12-րդ համարի մեջ Դավիթ գսե Աստուծո, «Փրկությանը ցնծությունը ինձի վերակարծուր»։ Երբ Դավիթ մեղ գործեց, գործունցուց իր հոգևոր պերգրանքը, բայց երբ մեղ խոստովանեցավ, վերստացավ իր հոգևոր պերգրանքը։ Ընդհանրապես, մենք եւ ուրիշ մարդիկ կխորին, թե ցնծությունը, պերգրանքը, ուրախությունը ցավի, դարապանքի, նեղություններու, չարչարանքներու բացակայությունն է։ Բայց երբ կործ կարակերլոց գրկի 16-րդ կլուխը հյուրական, կտեսնենք, թե ինչպես Երբոս Հարաքյալը և իր ընկերակիցը Շիղան Կիրբեի քաղաքի մեջ փանդարկվեցան, ձեցվել է վերջ, և երբ անոնց ոտքերը գաբեցին շղթաներով, բողոս Հարաքյալի վրին գարգիցը հոգևոր պերգրանք ունեցան, սկսան աղոթել և հոգևոր երկեր երկեր։ Թեև նեղության մեջ էին, թեև դրաբանքի մեջ էին, թեև լավ ձեցված էին, ունեին իրենց ներքին հոգևոր պերգրանքը,
որ արդոնեց իրենց հոգևոր երկեր երկեր։ Մեն Քրիստոնյան նույնիսկ նեղության ժամանակ գրդա հոգևոր պերգրանք և ծունդություն ունենալ։ Ասկի երեկ տարարաջ ամպլիո մեջ կաբրեր ասվածապամը Հենրի Մաթյու անունով, կամ Մաթյու Հենրի անունով, որ իր օրակրության մեջ կրած է, թե ինչպես օրմը կողեր իր տրամաբալակը կողցան։ Եվ այս քրիստոնյա մարդը իր օրակրության մեջ հիշեց չորս պատճառներ, որոնք իրեն հոգևոր պերգրանք պատճառեցին։ Առաջին դսեր, կողություն գուդամասսո, որտև ասկի առաջ ովև համն ինձ մեջ էր կողցված, առաջին անգամն էր, որ կողության զոհ կացած է։ Ուրեմ ասե, պարկ ասո, որ ասկի առաջ ինձ մեջ ովև համը չէր կողցված։ Երբ ասե, թե եվ տրամաբանակս կործունցուցի, գյանքս անվնաս մնաց։ Երբ ասե, տրամաբանակից մեջ շատ տրամ չգար։ Չորրորդ, ասե, պարկ ու դամասո, որ ես կողը չէի։ Ուրեմն այս մարդը, թե եվ նյութական գորուստ մունեցավ, կողերուն չանիձեց, կողերուն չհայբոյեց, իր գրած գորուստին վրա չվողպած, այլ չորս պատճառներ կդավ աստծո պարգտակ։ Համայնավար հեղափոխության ժամանակ Ռուսիո մեջ հեղափոխականները այրեցին փուրմը, որ գուբատաներ քրիստոնյա անցիմը։ Երբ այս Հուս հավելացյալը իր գնոջ հետ կանգնած էր իր բոխրացած փուրին առջև, որ իր եկամուտի միակ աղբյուրն էր, ձեռքերը բարձրացրեց դեպի երկին, գսավ պարկ Աստծո անցյալի լավ օրերուն համար։ Ձեր ուշացնու գուզեմ դարձնել երկրորդ կոնտացված 7-րդ գլուխի 4-րդ համար։ Պեն կոնտացի 7-4 և գուզեմ այս համարը ընդգծեք և միշտ վերիշեք այս համար։ Պողոս հարատյալը լսե ուրախ եմ մեր բոլոր նեղություններում մեջ։ Ուրախ եմ մեր բոլոր նեղություններում մեջ։ Գիտեք Պողոս հարատյալ ինչ բան նեղություններ գրեց։ Քանի անգամ ձեթվեցավ, նավապետումի ընտեղեր եղավ, քանի անգամ մատնվեցավ, կեղծավոր քրիստոնյաներու կողմէ, քանի անգամ պանդարկվեցավ, շատ դրամանքներ, չաչարանքներ գրեց, բայց գսե, ուրախ եմ, բոլոր նեղություններում մեջ ուրախ եմ։ Ինչու, որ դեպքի դեր թե աստծո գանքը կգալարենք, եւ նեղություններու կանթիվինք, մեր ծնծությունը անխախտ կմնա։ Այս համարը ունարեն հնակի մեջ կարկացի, որոտացի 7-4, և այն դեղ ունարեն հնակի համացան, թարգմանությունը պետք է լավ ուրախությունս, նեղություններուս մեջ ուրախությունս անսահման եղած է։ Նեղություններուս մեջ ուրախությունս անսահման եղած է։ Երբ Հիսուսի հետ կարենք, երբ Հիսուսը լա մեր առաջնորդը և բդերի մնգերը, ինչ որ բադահի մեզի, ինչ որ բադահի մեզի, լավ թե վատ, մեզի հոգևոր պերգրանք կրնա պատճարել։ Ոդև կիտենք, եթե ծշպախտության հանդիպինք, դեր ծշպախտությունը թարիքի բիտ վերած։ Մեկ առած մունինք այլ մեկ, չի կա չարիք առանց պարիք, այդ կա շատ ճիշտ է։ Ճիշտ է միան քրիստոնյան մար, այն անց, որ աստուծողը սիրե, անոր գավար, եթե ծշպախտության հանդիպի, այդ ծշպախտությունը դերը գտնա հաջողության վերածել, թարիքի վերածել։ Եվ ասոր ամար նեղություններու ժամանակ ալ կրնանք պահպանել
մեր ներքին փերգրանքը եւ ծնծությունը։ Ո՞վ է փանչիկնար խափանել մեր ներքին ծնծությունը, փերգրանքը, որտեղ աստված մեզի խոստացած է ուրախ պահել նույնիսկ ներությունների ժամանակ։ Եվ հիմա տերունական աղոթքի ընկերով պիտի եզրակագենք մեր այսօրվա պաշտպանությունը։